Ալո։ Արա մեռնում ես ձեր ջանին, այս մորը ծծսնացին չեք կարում, արա իզնից տանեք հեռու։ Արա չատ եմ մտնում, բոզի տեղ եմ հետս մտնում, արա։ Էս էլ 6 տարի, 7 տարի։ Ավտոտ վառիմ, տունդ եմ վառելու, էս եմ անելու։ Դե իշքան ինչ անեմ ես, արա։ Ու պարանը չենք կծի կախվենք։ Դե հիմա էլ այնա քֆուրներ ա գրեմ, ես իմ ինչ անեմ, ինչ ասես։ Դե մեկ մորը քունած հիվանդին ոնց անենք, այ ախպեր, արա։ Կիբեր հանցագործության վարչություն կա, աշխատավարձ կա, արա լավ, սես բոզի թղություն կլինի, արա։ 6 տարի ա, հա մեռա բլոկ գցելով։ Էլ աղջկաս, էլ երեխուս, էլ էսի, էլ հորս, էլ մորս, էլ 6 տարի արա մաման կունեմ, եթերի մեջ եմ հիմա։ Ամբողջ ազգը նայում արա, ասում է, լավ միլիցիա չկա այդ երկիրը։ Հետս հավասար մտնում ա մերը քունածը։ 02 զանգում ես չի լինում, 05 զանգում ես չի լինում, արա ոնց անենք, այ ախպեր։ Լավ, էս բոզի տղու տեղերը այդքան դժվար արա, ավտոն ու Ֆրանսիայից չեկան վառին։ Ու Իտալիայից լուստի չգցին ավտոյի վրա։ Այս շենքի մեջ է էդի։ Շենքի մեջ ա, կողքի շենքի մեջ ա։ Դե ինչքան կարելի արա։ Ղրկի օպեր մոպեր, ղրկի թող բանը չաթից զուշեմ կարի նկարած ասա, ագին նյութեր կա։ Մեկ էլ 02 չզանգեմ։ Թող գան բան անեն, ախպեր, այդ նկարածները տանեն, էս մայրիկ ծծսացին, չեն կարում ախպեր մի հատ են բանով պիլինգ ա, ինչ ա, տենան որ ինտերնետին ա կպած, որ դեից ա էդի գրում։ ԿԳԲ-ի հետ չեք համագործակցում, կիբերի հետ չեք անցել, հատուկ քննչականի հետ չեք բա ոնց անենք, ա։ Ու ամեն օր իմ տունը կա, միլիցիա չի գալու, լավ արա։ Ամեն օր զանգեմ, մարդ գա էս տունը։ 2 ամիսը այսօր լրացավ։ Այսօր լրացավ 2 ամիսը։ Չկա ավտոյի վրա ոչ մի բան։ 2 ամսում Բայկալ ամուր մագիստրալ էր սարքե մարդիկ պոեզիկից։ 2 ամիսը ցենզուր չկա, մեռնեմ ջանիդ։ Հոգակը չենք ընկյարը, էլ ենք բեզին եկալ ենք, այդ ան կառավարության դեմը վառենք մեզի։ Ուրան դե քննչական դրա սիրոշ մաման։ Էբը չարտահայտվենք ախպեր, ինչ քննչական։ Քրեական գործը հարուցված, ավտո են վառը։ Բայց ուր է 2 ամիս։ Ոչ մի բան, ոչ գրություն, ոչ թուղթ։ Դա ոչ չգիտենք։ Չկա, կապի մեջ նա դուրս չի գալի քննիչը։ Ու չկա, ցենզուրը չկա այդ մարդու։ Կարող գնացել Էմիրատներ հանգստանալ։ Սպասի ձենը փակեմ, բանի ասեմ։ Ժողովուրդ, հենց դրան բլոկ չեմ գցում, էլի։ 500 ախպեր, լավ ա, շատ լավ ա, արջան։ Հələ մի հատ էս բոզի տղեն, էլի, էս որ գրել ա Ռոզի ինչ։ Ախպեր, ես էլ ի վիճակի չեմ, էլի, հələ մի հատ լուրջ գրեք, էլի, ասեք, այ մամայի ծծսնեմ։ Ալա բժիշկ կա, բան կա, արա, մի հատ քեզ տեր կա, մի այ կլիրս ծծես։ Է, հա, բլոկ, բլոկ, ա դու գժվեք հունվել հա մերը տարա։ Է, մի հատ հետը խորացեք, էլի, ժողովուրդ։ Ասենք ինքը ինչ վնաս է տալի ինձ, թե չգիտեմ, ախպեր։ Հələ մի հատ այդ բոզի տղուն դուք էլի երկու բառով ասեք, ախպեր, հերիք չի։ Դրան վերջակետ չի լինում, ախպեր, ասենք ինչ։ Այդ մարդու կլիրը ծծում ես, զրո արդյունք, ախպեր, ասենք, է, հա, բլոկ գցեմ, հետո չաթը փակեմ, հա, խանգարում, հա, բան, ասենք, մեծ հասկանանք, էլի, ախպեր։ 2000 դրամ, ոնց 2000 դրամ առաքիչին ես զարգացնելու, առաքիչին։ գտնեմ, աշխատես, ասենք։ Ադե ախպեր էլի կլրի տեղ չդնես, արա 6 տարի ա մորը քունացը, հա էջա բացում, հա բլոկ, հա էջա բացում, հա բլոկ։ Արա չկա, այդ մամայա քունացը չկա, արա ոչ մեկ արա։ Չգիտես, Էմիրատներ գնացել պուս ծծելու, չգիտես ինչ ա, ես իմ որդի ա հանգստանում ա արձակուրդ ա, չգիտես ախպեր, տեղյակ չես։ Էն մեկը անեց, էն մեկը անեց, ազերները ծծցնեմ, արա, ստա պիտի մի օր վերջակետ ըլի, թե չէ, լրատվան միջոցներ, ժաշտամ ես ձեր վրեն, ձեր տերերի վրեն, ծծցնեմ Հայաստանի լրատվական ցանցը, սաղի դա կաբլի։ Մորներդ քունեմ, եկեք ինտերվյու եք ալեք։ Սրանից ուժեղ դիտում չեք կարա ունենաք, ծծցնեմ քեզ լրատվական։ Կամերան վեկալ արի միկրոֆոնով։ Ժաշտամ սրբազանիդ բերնին։ Այդքան միտինգներ եք անում, կլինես դնեմ ծծեն սեֆիլիստիկյանը ինչ ա դրան, բևեր ծծես կլինես բևեր։ Ո՞վ եք դուք, արա, դաշնակ, մաշնակ, ժաշտամ սաղիդ վրեն։ Այդ ամբիոնի վրեն ժաշտամ թիվ համար 1։ Որ այդ ամբիոնից էս հարցը չի բարձրացվում, որ էս մարդը 6 տարի ա ճղում ա իրան, մե բոսի տղու չեք կարում բռնեք արա։ Ոչ լրատվականներ, ոչ մի բան։ Դե բոսի տղա տերդեր ա, ինչ կլինես ա։ Դու միկրոֆոնը վերցում ես ձեռդ, էդում ես Սուրբ Աննայիդ վրա ժաշտամ։ Ծծստեմ Սուրբ Աննայիդ։ Դու դե միկրոֆոնով չես կարում ասես, գանդոններ, ի լուր աշխարհի տարածեք, մե մարդ կա սենց, 6 տարի ա, էս վիճակն ա, դուք չեք, բա դու էդ ազգային ժողով, դուք ինչով եք զբաղված, քունեմ ես ձեր ընդունած օրենքները, ծծստեմ ես ձեր ընտանիքը։ Այդ ամբիոնը ինչի համար ա, եթե դու այս հարցը չես բարձրացնում, ասես, արա 6 տարի մորդ քունեմ, էս ինչ եք անում, արա։ Բա ուր էր, բա ես դրա համար եմ անում, որ նկարեն գցեմ։ Թող բա դուք էլ նկարեք գցեք։ Ծծցնեմ դրանց։ 6 տարի ա գրած լցած ա կաբինետները։ 6 տարի լցած ա կաբինետները։ Բոսի տղա դոկը բան անում, այնտեղ եթեր անում։ Ասում ա, մուլտո ինչ-որ առավանգել են մեկին, տարել են մուլտոյին, բռնի պակին։ Արա ժաշտան դոգի կերածի վրեն։ Դու գիժ եք արա։ Տարածեք, ձայնագրեք, տարածեք։ Ծծցնեմ թիվ 1 ամբիոնը։ 5 օրինակից սաղ տարածեք։ Բոզի տղա Արծվիկ Մինասյան, Սեյրան Օհանյան, խեք նստել դալիճում։ Բտից բռնեք արա, ասեք մորդ քունեմ 6 տարի ա, ավտոն վառե, հիմա տունդ կվառենք, կլինդ կծծենք, ձվերդ կպաչենք, չեք, այդ ամբիոնը ինչի համար արա։ Բոզի տղեկ, դուք եք աշխատավարձ ստանում։ Հա, բոզի վաստակներ։ Ամեն առավոտ մտնելով ազգային ժողով այդ ամբիոնից այդ պտի ինչի, ինչ եք արել, ինչ գործողություն ա կատարվել, զեկուցեք։ Այդպես մարդ կա, որ իմ լայվը չի նայում, հատուկ քննչականը չի նայում, ԱԱԾ-ն չի նայում, ազգային ժողովը չի նայում, բա ձեր մերը ծծստեն, գիժ եք դուք, արա։ Մի պլորով տղա չկա դրանց մեջ, աշխատողների հետ ծառայողների, ասա արկա, ոչ մեկի չասես, մոտավորապես մենակով ես խորացել եմ, ախպեր, էսի ա, ոչ որ դատ, ոչ դատաստան, ոչ քննիչ, ոչ մյուս։ Ես ձեր անինքնասեր մորը ծծցնեմ, ախպեր։ Մենակ ես դրան նկարը տենամ, էլի, մենակ ես դրան նկարը տենամ։ Երկու ամիս մորդ բերանը կլիրս դնեմ, արա, մարդիկ Մոսկվա են սարքի, արա։ Ոնց կարելի, արա։ Երկու ամիս ինչ արեքի։ Այսօր գիշեր լրանում ա ուղիղ երկու ամիսը։ Աբսուրդ, արա։ Հələ բաժան էլի, հələ 60 օր։ 60 օր, շաբաթ, կիրակի, չգիտեմ, աշխատում են, թե չէ, անես։ Այդքան օր գնացե, եկե, ում կլիրնա ծծե, ինչ արե։ Կամերաները հանե, Սպուտնիկովա եկալ է ինֆորմացիա, շենքից մարդկանց են հարցաքննե, չէ, շենքից էլ կարան, չէ, սաղ հարևան եք։ Այդ ժամին, օրինակ, դուք ինչ նկատեցիք, կարող է մի բան նկատել եք, դիմացի շենքից, կողքի, ասենք, ինչ գործողություններ ա կատարել, ով ա հարցաքննվել, վկաներ, մկաների, կարող է մի մարդ տեսել ա։ Ես չգիտեմ սրանց գործողությունները, արա։ Մամա, ունեմ 15 րոպեում գործ են բացահայտում, արա, էս ով եք դուք, արա։ Դե անիսկան բլոկ գցի, արա, թե դուրս գամ նորից մտնեմ։ Ինչ են գրել կլիր ծծողները։ Մորը ծծցնեմ, դրա ռիսկը ո՞րն ա։ Լատինատառեր գրում ես։ Կլիրես մորդ պուծը, ի՞նչ է ռիսկով։ Լուբոյ ավտոյի տեղ ասա, այսօր գիշեր վառել տամ։ Մորդ կունեմ ավտո, հայատը կանգնած ա, շշով բենզինը լիզ լուստին գցի թող գնա։ Ի՞նչ է ռիսկ։ Ռիսկով։ Ռիսկով տղեն գալի դեմը կանգնում է մարդու։ Ռիսկով տղեն, ասում է, քո հետ հարց ունեմ։ Ունի, ծնող ունի, հարազատ, որ բռնվի, նրանք էլ այդպես են բանի։ Որս կլիրը կծծեն, դրան վաղեմության ժամկետ չունի։ Գոնե վերևի գրած բոզի վաստակները հիմի նորից գրեն, դերենդեները ման չգան էլի։ Ես սա, էլի, այս ծծողի ընտանիքն է, էլի, այս ծծողի ընտանիքն է։ Տարել են, հարցաքննել են, հա՞։ Հարց, այս ծծողին տարել հարցաքննել են։ Այս դրան ինչ է, տանում է շունը խարսելու, բենզին կրեցի, տոյի։ Հարցաքնվել է։ Չեմ հասկանում։ Երևի չգիտեմ, ինքնան թերթեր կլինի։